Ողջույն սիրելիներս։ Ահա եւ Կրկին Սահականուշի խոհանոցումը։ Սիրով ողջունում եմ բոլորի եւ հայտնում իմ խորին շնորհակալությունը իմ աշխատանքները դիտելու, արձագանքելու եւ մեկնաբանելու համար։ Այսօր ես իմ սիրելի հետևորդներից մեկի խնդրանքով կներեք այս պահին անունը չեմ հիշում, պիտի ցուցադրեմ խմորիչով շերտավոր խմոր։ Այս խմորի համար մեզ անդրաժեշտ է 3 ձու, կես թեյի գդալ աղ, մի թեյի գդալ 4 խմորիչ, մի բաժակ շաքարավազ, 500 միլիգրամ կաթ, տաք վիճակում։ Ալյուրը ընթացքում մենք կչափենք եւ հարկավոր է 100 գրամ թուլացրած կարակ, որպեսզի կարողանանք խմորի շերտերի վրա քսել։ Եվ այսպես սկսում ենք աշխատանքը։ Սկզբի համար վերցնում եմ ձուն։ Կարակը առայժմ մեզ պետք չի, հեռացնում ենք սեղանից։ Վերցնում եմ ձուն։ Ավելացնում եմ աղը։ Ավելացնում եմ մի բաժակ շաքարավազը։ Աստիճանաբար ավելացնում եմ 500 միլիգրամ տաք կաթը, գոլից տաք վիճակում։ Եվ ավելացնում եմ մի թեյի գդալ խմորիչ։ Այժմ ավելացնում ենք ալյուրը։ Բաժակի չափը 200 միլիգրամ տարողություն ունեցող բաժակն է։ Ավելացնում եմ 4-րդ բաժակը։ Հինգերորդը։ Եվ խառնում ենք, մինչև ստացվի համասեր զանգված, որից հետո կտեսնենք ինչքան է պետք ավելացնել արդեն ձեռքով հունցելու համար։ Շարունակում եմ ալյուրը ավելացնել, որովհետև դեռ խմորը ալյուրի կարիք ունի։ 6-րդ բաժակն եմ ավելացնում, 7-րդը նույնպես կավելացնեմ, որից հետո արդեն կտեսնենք ինչքան է պետք ավելացնել։ Ահա, սա 7-րդ բաժակն է։ Ավելացնում եմ 8-րդ բաժակը։ Եվ 9-րդ բաժակը։ Տեսնենք 9-րդ բաժակը ամբողջական կավելացնենք, թե մի փոքր կավելանա։ Սա արդեն կախված է խմորից։ Այսինքն, այս ամբողջ խմորի համար մեզ անհրաժեշտ էր 8-ից 9 բաժակ ալյուր, կասեի 8.5-ից 9 բաժակ, որովհետև ինչպես տեսնում եք, խմորը դեռ ալյուր վերցնելու տեղ ունի։ Շարունակում ենք հունցել 5-ից 7 րոպե, կարող եք 10 րոպե հունցել, երկար հունցելուց վնաս չկա։ Եվ տեսեք, մի փոքր ավելացավ, ես կարծում եմ, այլևս կարիք չկա ալյուր ավելացնելու, որովհետև խմորն արդեն լիովին պատրաստ է, ձեռքերին չի կպչում, ամանի կողքերին ևս չի կպչում։ Հիմա մի փոքր բուսայուղ եմ կսում տարայի պատերին և հատակին, որպեսզի խմորը բարձրանալու ժամանակ պատերին
չկպչի, տեսեք ինչքան լավ խմոր է ստացվել։ Դնում եմ տարայի մեջ, ինչպես տեսնում եք նորից խաչ եմ անում խմորի վրա, փակում եմ սննդի թաղանթով և ինչպես գիտեք, պիտի տեղադրեմ, տեղավորեմ ջեռոցում, վառում եմ ջեռոցի միայն լույսը, միացնում եմ միայն լույսը, ինչքան ջերմություն, որ լույսը կհաղորդի, այդքանը բավական է խմորի համար։ Փոքր ամաններով խմորները շատ հարմար է պահել ջեռոցի մեջ մինչև հասունանալը։ 40-ից 50 րոպե, ամենաշատը 1 ժամվա ընթացքում խմորը կհասունանա։ Այդ ընթացքում դուք կարող եք խորիզը պատրաստել կամ ձեր գործերով զբաղվել մինչև խմորը հասունանա։ Ահա եւ մի ժամն անցավ, տեսնում եք, խմորը բավականին լավ հասունացել է, բարձրացել, սրանից ավել չեմ կարծում, որ պետք է, որովհետև ամանը լցվել է արդեն։ Հերացնում եմ թաղանթը և տեղափոխում եմ այժմ սեղանի վրա, արդեն ալյուր է պետք մեզ, մնացած ալյուրը տեսակ կես բաժակից մի քիչ-քիչ ես կօգտագործեմ խմորի հետ աշխատելու ժամանակ, տեսեք ինչքան լավ խմոր է ստացվել, փափուկ, շատ, շատ փափուկ է, շատ հոտը գրավիչ է, ահա, մի փոքր, այսպես ասած, վրա եմ բերում կողքերից, շատ չեմ սիրում հունցել խմորիչով այս քաղցր խմորները, ահա, այսպես, և հիմա այս ամբողջ խմորը ես պիտի բաժանեմ 3 մասի, ես ասեմ, պիտի թխեմ 3 գաթա, այս 3 գաթան նախատեսված է իմ ընտանիքի և 2 դուստրերիս ընտանիքների համար։ Այժմ մասերի եմ բաժանում, և դնում եմ հանգստանալու։ Թեթև հունցելով գնդեր եմ ձևավորում, ահա, տեսեք, և կթողնենք մի 15-20 րոպե հանգստանա, որից հետո մենք խմորը նորից պիտի շարունակենք մշակել, տեսեք, թե ինչ ենք անելու, այսպես, 3 գունդն էլ պատրաստ է, եթե փոքր գաթաներ կուզենաք, կարող եք վերցնել 4 գունդ պատրաստել, եթե ավելի մեծը, իհարկե, կարող եք 2 մասի բաժանել։ Ես ասեմ, որ բացի քաղցր խորիզից, այս խմորի մեջ կարող եք նաև օգտագործել պանրի խճողակ, պանրեղենի, մսային խճողակներ տարբեր և ընդհանրապես ցանկացած ընդեղենի խճողակներ կարող եք պատրաստել և տեղադրել այս գաթայի խմորի մեջ։ Հիմա բացում եմ, տեսակ ինչ մեծության, ինչքան հնարավոր է, վրան դնում եմ արդեն թուլացրած, հալեցրած կարակը, ինչպես տեսնում եք, կսում եմ ամբողջ մակերեսով, ինչպես անում եք սովորական շերտավոր խմորների հետ, նորից փակում ենք, ծալում, այս շերտին էլ մի փոքր նորից կարակ եմ կսում, որպեսզի շերտերի քանակը առաջանա, շատ լինի, և այսպես փակում ենք խմորները, բոլոր խմորների հետ վարվում ենք նույն ձևով, և այսպես ստացվում է խմորիչով շերտավոր խմոր, էլի եմ ասում, այս խմորով կարելի է բազմապիսի միջուկներով, խճողակներով խմորեղեններ թխել, հիմա նորից երկրորդ գունդն եմ ցույց տալիս, ինչպես եմ փակում, արդեն պարզ է, բոլորից շատ լավ ծանոթ է այս փաթեթավորման ձևը, ահա, և դնում ենք մի կողմ, հիմա խմորները ես կդնեմ սառնարան, 30 րոպե, որպեսզի և կարակը սառչի, և խմորը հանգստանա, և ընթացքում նաև շարունակում է հասունանալ։ Ահա, կես ժամն անցավ, ես արդեն խմորը հանել եմ, և հիմա երկրորդ անգամ պիտի կսեմ կարակը, բայց այս անգամ միայն բաց շերտի վրա եմ կսելու, որովհետև եթե նկատեցիք, կողքերը կարակոտվում է և կրտնակելու ժամանակ արդեն
դժվար է լինում, որպեսզի գաթաները գեղեցիկ ստացվեն, ավելի լավ է ավելորդ այս կարակային այդ զանգվածից խուսափենք։ Ահա, երկրորդ անգամ ծալեցի, նույն ձևով ենք ծալում, տեսեք ինչքան գեղեցիկ թմբլիկ գնդեր եղան, և նորից դնում եմ սառնարան։ 15-20 րոպեից հետո արդեն հանում եմ և սկսում եմ ձևավորել գաթաները։ Խորիզը նախապես ես արդեն պատրաստել էի, խորիզի պատրաստման ձևը ես նորից չեմ ծանրացնի ձեր ժամանակը, որպեսզի ցուցադրեմ, եթե հիշում եք, ես շերտավոր խմորով գաթա, բողջագաթա պատրաստելու ժամանակ ցուցադրել եմ արդեն խորիզը, դրա համար կրկնակի չեմ ուզում ծանրաբեռնել ձեզ։ Ինչպես տեսաք, խորիզի մեջ դրեցի լոբու հատիկը, և ովքեր թխում են այս տարեգաթան, ովքեր տեսնում են, թե ինչպես է, ինչ ուրախություն է առաջացնում լոբու հատիկի ընկնելը որևէ մեկին ընտանիքի անդամներից, արդեն կպատկերացնեն, թե ինչքան սիրով և ինչ ջերմությամբ ենք մենք այս գաթան պատրաստում, որ գիտենք ընտանիքի անդամներից որևէ մեկը ինչքան պիտի ուրախանա և հույս ունեն, որ իրենց նպատակները, իրենց երազանքները այս տարվա մեջ պիտի իրականանան։ Մենք հավատում ենք այս հրաշքներին և գտնում եմ, որ սա շատ պարտադիր բան է։ Ահա, դնում եմ թավայի մեջ, մի փոքր ծակծկում եմ, որպեսզի ավելորդ օդը դուրս գա և ինքը շատ-շատ չբարձրանա, կրտնակում եմ հենց թավայի մեջ, մի քիչ մեծացնում եմ, ասեմ, որ թավան 32 սանտիմետր դրամագից ունեցող թավա է, այսինքն գաթան 30 սանտիմետր դրամագից ունեցող մի գեղեցիկ խմորեղեն է ստացվելու։ Ձու եմ քսում, ամբողջական ձու եմ քսում, և նախշեր եմ անում, նախշելուց հետո արդեն պիտի դնենք թխելու։ 200 աստիճան տաքացված ջեռոցում 25-30 րոպե։ Գաթան արդեն պատրաստ է, տեսնում եք կարմրաթուշ, գեղեցիկ, շատ համեղ է, և փափուկ, և խրտխրթան, չգիտեմ ինչպես բացատրեմ այս գաթայի համն ու հոտը ձեզ։ Մնում է դուք թխեք և ինքներդ համոզվեք։ Իսկ հիմա ես ուզում եմ մի փոքր պատմել, թե ինչպես ենք մեր ընտանիքում բաժանում այս գաթան։ Նախ գաթան կտրատում եմ ես, բաժանում եմ այնքան մասի, ինչքան որ ընտանիքի անդամների թիվն է, որից հետո տան մեծը, պապիկը, ձեռքը դնում է գաթայի կտորի վրա, իսկ ամենափոքրը, բոլորը տեսել եք երևի իմ ամենափոքր թորնիկին, շրջվում է և ասում, պապիկը հարցնում է, այս կտորը ում, թորնիկս պատասխանում է, հայրիկին, մայրիկին, քույրիկին, անուններով, և այսպես անուն առ անուն այս գաթան բաժանվում է, որից հետո սկսում ենք ուտել։ Ում որ այդ տարվա գաթայի լոբին ընկավ, նրանն էլ այդ տարին կլինի։ Եվ մի բան էլ եմ ուզում ասել, կտրելու ժամանակ, եթե հանկարծ լոբին կընկնի տանակի տակ, ուրեմն կտրողինն է, հաջողությունն ու տարին նրանն է։ Այսքանը սիրելիներս, ես ցուցադրեցի խմորիչով շերտավոր խմորի պատրաստման իմ տարբերակը և թխեցի տարեգաթա։ Եթե ձեզ դուր եկավ, գրեք մեկնաբանություններում, արձագանքեք, իսկ ես ձեզ ցանկանում եմ մաղթել հաջողություններ գալիք տարում և հրաժեշտ տալ, ասելով ամենայն բարիք։ Մինչ նոր հանդիպում, սիրելիներս։